Արկիկ համայնքը մի վայր է, որտեղ ամեն օր ձևավորվում են նոր պատմություններ, մարդկանց աշխատանքով, մտահոգություններով և փոքր ու մեծ հաջողություններով։ Այս ամենի կենտրոնում կանգնած է մի մարդ, ով իր ուժերի առավելագույն չափով փորձում է համայնքի զարգացող ընթացքը պահել համաչափ ու կայուն։ Խոսքը Արտիկ համայնքի ղեկավար Անան Ոսկանյանի մասին է։ Մարդ, ով պահում է համայնքի զարկերակը՝ իր որդեգրած տեսլականը քայլ առ քայլ իրականություն դարձնելով։ Նրա արդյունավետ կառավարման մշակույթն է, որ թույլ է տալիս զարգացող և համախմբված համայնք ունենալ, բարելավել ենթակառուցվածքները և բարձրացնել համայնքային ծառայությունների որակը։ Անան Ոսկանյանը այս տարիների ընթացքում կարողացել է ստեղծել թափանցիկ և համագործակցային գործելաոճ, մշտապես բաց լինելով առաջարկների, նոր գաղափարների, կրթական և մշակութային նախաձեռնությունների ու կառուցողական երկխոսության համար։ Շնորհիվ պատասխանատու մոտեցման և վստահելի կառավարման՝ համայնքապետը դարձել է այն առաջնորդը, որի աշխատանքում առաջնային են համայնքի բարեկեցությունը, մարդկանց կարիքների և ամենօրյա խնդիրների լուծումը։ Նրա նախաձեռնողականությունը, ճշտապահությունը և անկեղծ վերաբերմունքը ստեղծել են վստահության հիմք, ամրապնդելով համատեղ առաջընթացի ձգտումը համայնքում։ Անցնող տարին Արտիկ համայնքի համար հետևողական աշխատանքի, ձեռքբերումների, նախաձեռնությունների և փոփոխությունների տարի էր։ Պետական սուբվենցիոն ծրագրով, համայնքային միջոցներով հիմնանորոգվել են մանկապարտեզներ և մշակույթի տներ, ասֆալտապատվել են փողոցներ, սալապատվել են ճանապարհներ և մայթեր, հիմնանորոգվել են բազմաբնակարան շենքերի տանիքներ, ընդլայնվել է համայնքի լուսավորության ներքին ցանցը, անցկացվել են գազատար խողովակներ, կառուցվել են ոռոգման և խմելու ջրի ցանցեր, ձեռք են բերվել նոր տեխնիկա, սարքավորումներ։ Ընթացքի մեջ են նաև նոր մանկապարտեզների և դպրոցների կառուցման աշխատանքները։ Արտիկ համայնքի կրթամշակութային հովակների սաները, հանդես գալով հանրապետական և միջազգային մրցաշարերում ու փառատոներում, գրավել են հաղթական տեղեր։ Ընթացիկ տարվա ձեռքբերումները համատեղ աշխատանքի արդյունք են։ Բոլորիս համար հասկանալի է, թե ինչ հսկայածավալ աշխատանք է թաքնված այս առաջին հայացքից չոր թվերի ու փաստերի հետևում, և ինչ մեծ ջանքեր են դրանք պահանջել մեզանից։ Այս ամենը անհնար կլիներ առանց համայնքապետ Անան Ոսկանյանի և համայնքապետարանի ողջ անձնակազմի քրտնաջան ու անձնվեր աշխատանքի։ Միասին դեռ շատ անելիքներ ունենք Արտիկ համայնքի առաջընթացի ու զարգացման համար։ Հաշված օրեր, և բոլորիս կյանքում իր պատմությունը կսկսի 2026 թվականը։ Ասում են, տարեվերջին ևս մեկ անգամ վերադառնալով տարվա սկիզբ, կարող ենք գնահատել ոչ միայն մեր մեծ ու փոքր ձեռքբերումները, այլ նաև մտածել անավարտ ու նոր ծրագրերի մասին, որոնք արդեն կիրականացվեն գալիք տարում։